Ողջույն բոլորին, ձեզ հետ Միլանը։ Այսօր ձեզ հետ կկիսվեմ Snickers տորտի բաղադրատոմսով։ Այս տորտի բիսկվիտի համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները. Ալյուր, ձու, կակաոյի փոշի, շաքարավազ, վանիլային շաքարավազ, փխրեցուցիչ, բուսայուղ, կաթ և մի պտղուն ձախ։ Բիսկվիտի համար նախատեսված բոլոր բաղադրիչները պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի։ Սկզբում պատրաստում ենք 4 բաղադրիչները։ Ալյուրին ավելացնում ենք կակաոյի փոշին ու փխրեցուցիչը, լավ խառնում ու մաղում ենք։ Դնում ենք կողքի։ Ձվերի սպիտակուցները բաժանում ենք դեղնուցներից։ Սպիտակուցներին ավելացնում ենք մի պտղուն ձախ, շաքարավազին ավելացնում ենք վանիլային շաքարավազը և խառնում։ Հարիճով հարում ենք սպիտակուցները, մինչև որ լավ փրփրի։ Հետո քիչ-քիչ ավելացնում ենք շաքարավազի մի մասը և հարում ենք այնքան, մինչև ստացվի փայլուն ու կայուն բեզը։ Հետո հարում ենք դեղնուցները մնացած շաքարավազի հետ, մինչև որ դեղնուցների գույնը սպիտակի։ Այս զանգվածին ավելացնում ենք բուսայուղ։ Հարում ենք հարիչի ցածր արագությամբ։ Հետո ավելացնում ենք սենյակային ջերմաստիճանի կաթը, ստացվում է գեղեցիկ միատարր զանգված։ Այս զանգվածին քիչ-քիչ ավելացնում ենք ալյուրի ու կակաոյի խառնուրդը։ Ստացվում է այսպիսի շոկոլադե զանգված։ Հարիչը մեզ այլևս պետք չէ։ Այս զանգվածին ավելացնում ենք բեզեի կեսը և խառնում զգուշ։ Ավելացնում ենք բեզեի մնացած մասը և նորից զգուշորեն խառնում։ Ստացվում է այսպիսի գեղեցիկ միատար խմոր առանց գնդիկների։ Բիսկվիտը թխելու ենք 22 սանտիմետր տրամագծով կաղապարի մեջ։ Կաղապարի տակը դրել եմ յուղաթուր, բայց յուղ չեմ քսել, ոչ տակը, ոչ կողքերին։ Թխում ենք նախապես 180 աստիճան տակացրած ջեռոցում, մոտավորապես 25-ից 30 րոպե։ Բիսկվիտն արդեն պատրաստ է, այն թխվեց 30 րոպեում։ Այս տեսքով բիսկվիտը շրջում եմ ցանցի վրա և թողնում 10-15 րոպե, հետո նոր կհանեմ կաղապարից։ Մինչ բիսկվիտը սառչում է, մենք կպատրաստենք տորտի բեզե շերտը, որի համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները. ձու, շաքարավազ, կիտրոնի հյութ և վանիլային շաքարավազ։ Ամանը, որի մեջ մենք պետք է հարենք սպիտակուցները, պետք է լինի իդեալական մաքուր և չոր։ Բաժանում ենք դեղնուցները սպիտակուցներից։ Պետք է լինենք շատ զգուշ, որ սպիտակուցների մեջ նույնիսկ մի կաթիլ դեղնուց չընկնի, այլապես բեզեն չի ստացվի։ Դեղնուցները փակում ենք սննդային թաղանթով և դնում ենք սառնարան։ Սկզբից հարում ենք սպիտակուցները հարիչին միջին արագությամբ, մինչև լավ փրփրի, որից հետո կամացից կավելացնեմ շաքարավազի մի մասը։ Կհարենք, կավելացնենք վանիլային շաքարավազ, մեկ ճաշի գդալ կիտրոնի հյութ և շաքարավազի մնացած մասը։ Պետք է հարենք այնքան, մինչև որ լավ կայուն ու փայլուն բեզը լինի։ Այսպիսի բեզը պետք է ստացվի։ Յուղաթղթի վրա գծել եմ շրջան 22 սանտիմետր տրամագծով, և այդ շրջանի վրա հավասարաչափ լցնում ենք բեզեն, հավասար գեղեցիկ ձև տալիս։ Բեզեն չորացնում ենք նախապես 100-ից 110 աստիճան տաքացրած ջեռոցում, 1-ից 1.5 ժամ։ Բեզե շերտի չորացման ժամանակը կախված է շերտի հաստությունից և ջեռոցի առանձնահատկություններից։ Բիսկվիտը հանում ենք կաղապարից, այսպիսին է այն ստացվել։ Մինչ բիսկվիտը սառչում է, իսկ բեզեն թխվում է, կպատրաստենք եփովի կրեմը, որի համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները. տաք կաթ, վանիլային շաքարավազ, եղեգնի շաքարավազ, եթե չունեք կարող եք փոխարինել սպիտակ շաքարավազով, օսլա, կարակ, եփած խտացրած կաթ և դեղնուցները։ Դեղնուցները հարում ենք շաքարավազի ու վանիլային շաքարավազի հետ։ Ավելացնում ենք եգիպտացորենի օսլան։ Այն կարող եք փոխարինել կարտոֆիլի օսլայով կամ ալյուրով։ Խառնում ենք և ավելացնում ենք տաք կաթը։ Անընդհատ խառնում ենք, որպեսզի դեղնուցները չեփվեն։
Զանգվածը դնում ենք մարմանդ կրակին։ Անընդհատ խառնելով պահում ենք մարմանդ կրակին, մինչև որ թանձրանա։ Ստացվեց առանց գնդիկների եփովի կրեմ։ Կրեմը կլցնեմ ավելի մեծ ամանի մեջ, երեսը կփակեմ սննդային թաղանթով եւ կթողնեմ սեղանին, մինչև որ լավ սառչի։ Բեզեշերտը պատրաստ եմ, կթողնեմ որ լավ սառչի։ Եփովի կրեմը լավ սառչել է։ Շարունակում ենք պատրաստել կրեմը։ Բոլոր բաղադրիչները պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի։ Լավ փափկած կարակը հարում ենք, մինչև որ գույնը սպիտակի ու թեթևանա։ Ավելացնում ենք եփած խտացրած կաթը եւ վանիլային շաքարավազը կամ վանիլինը ըստ ճաշակի։ Հարում ենք։ Հարիչով ոչ հատ երկար հարում ենք եփովի կրեմը։ Միացնում ենք կրեմի երկու մասերը եւ հարում ենք։ Այսպիսի փայլուն ու թեթև կրեմ է ստացվում։ Բեզե շերտի երեսի ճակած մասերը կհանեմ մի կողքի, հետո կօգտագործեմ տորտի զարդարման համար։ Այսպիսի լավ չորացած բեզե է ստացվել։ Տորտի համար մեզ անհրաժեշտ է նաև գետնանուշ, որը ես նախապես բովել, մաքրել եմ թեպուկներից եւ մանրացրել եմ։ Եվ անհրաժեշտ է մի քիչ էլ ամբողջական գետնանուշ տորտը զարդարելու համար։ Բիսկվիտի շերտերը թրջելու համար մեզ անհրաժեշտ է օշարակ կամ ինչ-որ մի հեղուկ, լինի դա արագ պատրաստվող սուրճ, քաղցր ջուր կիտրոնի հյութով կամ կոնյակով, ես վերսերել եմ տաք շոկոլադ։ Հավաքում ենք տորտը։ Ես բիսկվիտը նախապես բաժանել եմ 3 շերտերի։ Դնում եմ առաջին շերտը, թրջում ենք շերտը, քսում ենք կրեմը, հետո շաղ ենք տալիս գետնանուշը։ Դնում ենք երկրորդ շերտը, նորից թրջում, քսում կրեմը եւ շաղ տալիս գետնանուշը։ Բեզե շերտին հակառակ կողմից շատ բարակ քսում ենք կրեմը։ Այդ կողմով դնում ենք տորտի վրա։ Բեզե շերտի երեսին նույնպես քսում ենք կրեմը եւ շաղ տալիս մանրացրած գետնանուշը։ Թրջում ենք բիսկվիտի վերջին շերտը եւ այդ թրջված կողմով փակում ենք տորտը։ Հիմա տորտը կրեմապատում ենք։ Տորտի կողքերը զարդարում ենք մանրացրած գետնանուշով, երեսը բեզեի կտորներով եւ գետնանուշի հատիկներով։ Վերջում շաղ ենք տալիս հալած շոկոլադ։ Տորտն արդեն պատրաստ է։ Այն սառնարանում մնացել է մոտ 24 ժամ։ Կկտրեմ եւ կտեսնենք, թե ինչպիսին է այն ստացվել։ Այսպիսի շատ գեղեցիկ շերտերով տորտ է ստացվել։ Անչափ փափուկ, համեղ ու բուրավետ։ Այսպիսին էր իմ այսօրվա բաղադրատոմսի արդյունքը։ Հուսով եմ ձեզ դուր եկավ։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, լայքեք, եղեք ակտիվ, գրեք կոմենտներ, մեծ հաճույքով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Իսկ ես ինչպես ձեզ մաղթում եմ բարի օր ու խաղաղ երկինք։ Մինչ նոր հանդիպում։